Սերջերի հետ ու գա, այս արկից է, որ եթե դանդերը դիտնար, թե գողը գորշանում պիտի գա, արդում նմնար ես, չեր գար, որ գողը բատը դանդերով ու նմտնե, այս պատճարով ու գար բատրաս կելեն, որով է դեմ արդում որդի, չատեն դալած շամում դրնակ հալ, ուրեմն ով է ավադարին և իմ աստում ձարան, անիգա է, որ դերը իր զարանելուն վրա վերագացուղը գարք է, որ բեսի դիշտ ադենին գերագուրի անոնց պաժինը դա։ Երանի այն ծարային, որ ում դերը երկու կազին կկտնե իր բաշտոնի, լավավես կադարած, գսեմ ծեզի, որ դեր այդ ծարան իր փոլորը ստացվասներում վերագացու բիդի գարք է, սագան երբ ծարան չարը, ըլլա եվ իրեն խորի ասելով, դերս ուշանակ ալու և ասկսի իր ծարայեգիցները ձեզել, կինովներու էտ ու դել ու խմել, անգարձ իր չալ ընգալած ադերին և չսպասած ժամում, դերը միրի կա և այն ադենց այն խստության պիտի բաչե, և ձավորներում գարկին տասելով, հոմ պիտի լայև ադրաները գրջրե, այն ադեն և ընգիտակավորությունը պիտի նվանի հետևյալին, բասը գույսեր գային, որոնք իրենց լապտերները առած, թիմավորելու ելան պեսան, անոնց մեկ ինգը իմ արեին, իսկ ույս ինգը իմ ասում։ Իմաները արին իրենց լապտերները, բայց իրենց էտ պայսից էտ չարին, իստե իմ ասումները իրենց լապտերը Եվ երպեսան ուշացավ կարում, որոր ալդրպեսան եվ կնացան։ Կես կիշերին ձանչմը լսվեցան, ապեսան ու կաց այն թիմավորելու երեկ, ույսեր ալդնացան և ասվեցան իրեն սատերները դարդի կնեն, թիմար գրիզեր եմ ասումներ ունացի, Հանուն հոր, եվ որդվող, եվ ոգույն, սրպող, ամեն։ Ուրեմն արդում մնացեք, որով է դեր չեք գիտել մարդու որդին կալու ոչ օրը և ոչ ալ շամը։ Սիրելիներ ահավասիք,
Գարտացած ավետարանից վերջին երկու տողերը ասոնք էին, որտեղ ավետարանը մեզի հստակորեն կթելատրե և գսե, թե ով հավատացյալներ, արդուն մնացեք, որովհետև մարդու որդին քալու ոչ օրը գիտենք և ոչ այլ ժամը։ Սիրելիներ, ինչպես գիտեք, հավասիկ մեր առջև բացված է ամենակեղեցիկ շաբաթը մեր հոգևոր վերանորոգության, որ ավագ շաբաթն է, և այսօր այստեղ հավաքված ենք միասնապար հիշելու այն խորհուրդը, ավետարանական այն հատվածը, որտեղ Քրիստոս որպես արագ կներկայացնի մեզ, դասը հույսերու արագը, և մենք այդ արագը հիշելով այսօր կպատրաստվենք որպես հոգևոր վերանորոգություն և կփորձենք այդ արագին ընդմեջեն մեր հավատը զորացնել։ Սիրելիներ, Քրիստոսի կյանքի վերջին օրերը ընդհանրապես մենք պիտի ապրինք այս շաբաթվան ընթացքին, բայց այսօր ավետարանական հատվածը ուղղակի մեզի ասելու և հիշեցնելու թրվակը, թե դասը հույսեր կային, որոնք միասնաբար գելնեն դերը թիմավորելու, պեսան թիմավորելու, և երբ պեսան կուշանա, անոնք սպասելը հոգնած կսկսին հանգստանալ։ Սակայն հանգարձակի մեկ պահում պեսան գուկա և այս տասը հույսերը իրար գանցին և ամիջապես կփորձեն իրենց լապտերները, իրենց ջրակները վերստին յուղլեսը մեջը և վարել, որպեսի թիմավորեն պեսան։ Սակայն առանցում է հինգը կսե ավետարանը, որպես իմաստուն հույսեր իրենց հետ ավելորդ սեթեր առած էին, յուղեր ունեին պատրաստ և գրցան վարել իրենց մոմերը։ Իսկ մյուս հինգերը, որոնք հիմար կնկատվեին և չէին մտածած այս բոլորը, իրենց յուղեր չէին առած իրենց հետ, հետևաբար թիմեցին իմաստուններում, բայց անոնք ասին թերևս մեզի երձեզի չիպավ է, կացեք և բերեք։ Եվ երբ կացին, պեսան արդեն մտավ և իրենք ուշացան մտնելու։ Եվ ավետարանը վերջավորության գլրանա ասելով, արդուն մնացեք, որովհետև օրը և ժամը մեկը չի գիտեր։ Սիրելիներ, այսօրվան այս խորհրդավոր դասը ուսանացի պատգամին ընդմեջ են, մեզի Քրիստոս ուզե հիմնական կարևոր երեք կետեր փոխանցել։ Ինչ են անոնք? Առաջին, որ պետք է իմաստուն ըլլանք։ Իմաստուն ըլլանք մեր հավատքին մեջ նա։ Քրիստոնյա հավատացյալին համար երկու տարբեր տեսակի թեմաներ, բաժիններ կան։ Առաջին անոնք, որոնք իմաստուն են, որ կնշանակե, երբ Աստուծո հավատքը իրենց մեջ կսերմանվի և Քրիստոսի հանդեպ իրենց հավատքը ունենան, այդ հավատքի մեջ գայուն կմնան և զորավոր կմնան իրենց իմաստությամբ։ Իսկ մյուս հինգ հույսերը, որոնք հիմարները կխորհրդանշեն, անոնք ճամփու ընթացքին, սպասման ժամանակ, իրենց կյանքի ընթացքին, հոգնած դժվարություններեն, չարչարանքներեն, իրենց հանդիպած մոլություններեն և մեղքերեն, կսկսին իրենց հավատքի մեջ խարխապիլ և ինալ։ Հետևաբար Քրիստոս առաջին հերթին մեզի կթելադրե, որ իմաստուն ըլլանք մեր հավատքի կյանքի մեջ, իմաստությամբ կնորինենք մեզի դրված շնորհքները և մեր հավատքը պահպանենք մինչև այն ադեն, որ դերը դեր դիմավորեն։ Երկրորդ, սիրելիներ, Քրիստոս այս հարագով մեզի կուկա ասելու, թե պետք է մենք մեզ վերանորոգենք։ Յուղլեսնելը ինչ կխորհրդանշե այն հույսերուն, որ իրենց լապտերները վերստին վարեցին։ Կխորհրդանշե, թե իրենց հավատքի մեջ գայուն էին, բայց կյանքի փորձությունները, կյանքի դժվարությունները, ցախորդությունները և աղոթական կյանքը իրենց զորացներ։
Անցել ուրիշ բան չէ սիրելներ, եթե ոչ աղոթական յան։ Այդ աղոթքի ուժը, այդ հավատքի կոտեբկման ուժը իրենց հետ առնելով անոն կավելցնեին իրենց հավատքին վրա եւ կամրապնդվեին, որպեսզի երբ դերը կա իրենց աղոթներով, իրենց հավատքի զորությամբ ոգի գեցած մնալով իրենց յուղերը վերստին վարվրեին եւ շարունակեին մտնել ջիրոջ արքայութենեն ներս։ Իսկ վերջին բանը, որ մեզի Քրիստոս այսօր ուղղա մեզի ասելու, պատրաստ ըլլալն է։ Ասիգա ամենեն կարևոր գետն է սիրելիներ այս հատվածին մեջ, պատրաստ ըլլալ։ Մեր եկեղեցական կյանքի մեջ, մեր առօրյա կյանքի մեջ, մարդիկ, մենք յուրաքանչյուրս ունենանք դժվարություններ, նեղություններ, ցախողություններ, դարաբանքներ, բայց այս բոլորը սիրելիներ, չլար եւ չլար եւ մեր հավատքը խարխավեն, մեր հավատքը դարացնեն։ Քրիստոս մեզի ոչ օրը գսե, ոչ անժամ, որովհետեւ մենք այդ բոլորը իմանալով գրնանք մեր հավատքը գործընցնել եւ ասել, որ մեր կյանքի վերջավորությամբ գրնանք այդ բոլորը անել։ Հիմա մեր կյանքը ապրինք, հիմա շեղիք մեր հավատքեն։ Գիտեք ասի ինչի գնամանի սիրելիներ, գնամանի այն աշակերտին հոգեպանության, որ երբ արձագուս կունենա և իր տասերը պիտի պատրաստե, ինչ կնե, երբ գիտեց է երկու շաբաթ արդեն արձագուս ունի, վերջին օրվան գցեք է իր տասերը, վերջին օրվան գցեք է իր տասերը, ասելով, որ դագավին արձեպ ժամանակ ունի, գրնամ սովիր։ Նույնպես այդ մարդու հավատքի կյանքի մեջ այդպես է։ Աստված գիտնալով մարդու հնարավորությունը, մարդու այս խաղապարները, այս դարձիկները, ոյեն մենք հանչուս է, որպեսի մարդ հավատքի այդ կյանքի մեջ միշտ մնայուն պատրաստականությունը, այդ հավատքի ուժը իր մեջ արդյուն պահե։ Եվ չնմանի այն աշակերտի հոգեպանության, որ վերջին օրը գրնամ մնել, վերջին վայրկյանի կյանքիս գրնամ դառնալ Աստծո, Աստված միշտ կսպասե ինձի, եւ ես ուզածս կգամ մեր մինչև կյանքիս մեջ։ Քանոր համար շատ մի երիտասարդներ մեր մեջ են գմտածեն, թե հիմա դագավին երիտասարդ եմ, երբ ձերանամ գրնամ Տիրոջ մոտենամ։ Բայց սիրելիներ, Աստված այս մտայնությունները գիտնելով մեզի կսկուշացնի, ասելով չլլատ է այսպես գնացել, այլ միշտ պատրաստ եղեք, ըսկոն եղեք, արթուն եղեք, որովհետև պեսան դրնակ այնպիսի ժամանակն է, որ մենք չէինք սպասել։ Այնտեղ պիտի ասենք, ով դեր, մենք չէինք սպասել, չէինք գիտեր, որ այս ժամում պիտի գաս, եւ պատրաստ չէինք գնամանի այն լույսերուն, որոնք իրենց հետ ծեր չեն անեց։ Սիրելիներ, ասիգա այսօրվա հավետարանական բազատությունն է հատվածի մեզի դրված։ Բայց այսօր, սիրելիներ, այսօր մենք ինչ կրնանք կնել, ինչ կգնան տնել այս դասը ուսանացի, ինչ կեղեցիկ ավանդություն մհասնտված է մեր եկեղեց հոգյանքեն ներս, որ այսպես կեղեցիկ փոքրիկներ այստեղ ուգան եկեղեցվո ավանդության մասնակցություն կբերեն։ Գիտեք սիրելներ, ինչ կարևոր է մասնակից դառնալ եկեղեց հոգյանքին։ Եկեղեցին ոչինչ է սիրելներ առանց հավատացյալներին։ Եկեղեցին, երբ այս քարեղեն պատերը միան կներկայացնեն, ոչինչ կդառնա։ Եկեղեցու այդ հոգին, այդ շունչը, Քրիստոսի ամեն այդ հավատքը փոր գուկա, եթե ժողովուրդ չկա։ Բայց նայեցեք, այսօր ինչ գեղեցիկ ավանդություն հաստատած են մեր հայրերը, երբ այս փոքրիկները մեր այս եկեղեցու ավանդության մասնակից դարձած են։ Երբ մասնակից կդառնան, երբ ընդելիք ունենան, հետևաբար առնելիքա կունենան Քրիստոսը, սիրելիներ։ Մեր կյանքի ընթացքին կսպասենք, որ մենք Աստված մեզի բրկությունը բարգեւե, չէ՞։ Բայց սիրելիներ, ձեզ ասեմ, եթե մենք երբեք ընելիք չունենանք մեր բրկության ծրագրի մեջ, եթե արքայության երթալու ճամփուն մենք կայլ չունենանք և ընելիք չունենանք և չկալենք դեպի առաջ, մի սպասենք, որ Աստված ընելիք ունենա մեր կյանքի մեջ։ Մենք պատրաստ պետք է ընլանք, մենք պետք է օգտակար դառնանք, գործագիտ ընլանք, մասնակից դառնանք Աստծո ծրագրին,
Ինչպես որ այսօր մեր այս գեղեցիկ փոքրիկները։ Սիրելի ծնողներ, ձեր մարդկանությունն է մասնագից դարձնել ձեր զավակները եկեղեցու կյանքին։ Մանավանդ այս զավակ շաբթվան ընթացքում, ինչ գեղեցիկ շարականներով, հոգևոր երգերով զարտարած են մեր այրավետները այս շաբաթը։ Հոգեկան այդ սկացումները, վերելքները ինչ գեղեցիկ ձևով դատի։ Հետևաբար դուք որպես մայրեր, դուք որպես մեծ մայրեր, ընտանիքներ, ծնողներ, պետք է բերեք իր քաչալեր նրանք տեսանակ ձեր զավակներում, որպես մոդելան եկեղեցու։ Դեսնեն այդտեղ դադարված գողությունները, իրենք մասնակից դառնան արարողություններում։ Ես հիշեմ, երբ փոքր էի, առաջին անձը մայրս էր ինձ, որ եկեղեցի բերավ։ Մայրն է, որ իր զավակին ցերկեն բռնելով առաջին քրիստոնական քայլերը դրեց ուղեի զավակին դեպի եկեղեցի։ Մայրս է, որ ինձ առաջին անգամ աղոթել սովորեց, մայրս է, որ ինձ առաջին անգամ եկեղեցի գալ սովորեց, քաչալերեց իմ կյանքիս մեջ, որպեսզի Քրիստոս մնայուն ներկայություն դառնա։ Դու գալ ձեր զավակները, ձեր դոնիկները, ձեր ասվերանները, ձեր ավակլաս ելութը, կիրակի որ այստեղ սիցեր այս երեխաները մեր ավական են, մեր ներկարան են, մեր անցյալ են նաև ինչ չէ։ Մենք այս կիրակությամ, այս ծրվածքով պետք է այսօր երթանք մեր դունները, որպես պատրաստ կալով մեր հավատքով, նախ, մեր հավատքի կյանքի մեջ, պատրաստ կալան, որովհետև դերը ինք արդեն կսպասեն մեր սրտի թրներում առջև, պանան տիրոչ այդ թրները, ներս բերեք դերը մեր սրտերում մեջ, որովհետև ինքն ալ կսպասեն, որ մենք զինք ներս ընդունի։ Հետևաբար սիրելի դասը միսեր, սիրելի փոքրիկներ, իմ աղոթքս է և պապակս է, որ Աստված ձեզ լեցնե այն իմաստությամբ, աստվածային իմաստությամբ, որ կարելակ ձեր կյանքը դնտեսեն այնպես, որ հասնի ավիտենական երջանկության։ Ճիշտ է, որ հիմա ձեր մեջ են անոնք, որոնք թուղթեր կաշեցին և տեսան, թե իմաստուններ կան և մեր մեջ են ոչ իմաստուններ, անոնք բարձրապես այն բաժիններ, որ ըրի Աստվածաշունչի, որ գրված է, որպեսզի այս ավանդությունը պահենք մեր մեջ, որպեսզի այդ ավանդությունը, գեղեցիկ ավանդությունը մեզի եկած այդ գեղեցիկ օրինակը մեզի ցույց տրվի, թե մենք պետք է պատրաստ լինենք միշտ, պատրաստ լինենք մեր յանքի մեջ։ Իմ աղոթքս է, սիրելիներ, որ դուք իմաստությամբ և Սուրբ Հոգիով լեցվի։ Յուրաքանչյուրդ ըլլակ հոգեպես և մտապես արթուն և պատրաստ, որպեսզի կարենաք դիմավորել դերը, երբ ինքը այն ժամանակ, որ դուք չեք սպասել, և այն ժամանակ, որ կա ձեր հավատքը արդեն իսկ զորավոր գտնե և Աստծո շնորհքի մեջ մնաք, որովհետև ավիդյանս ավիդենից, ամեն։